շապադ գիշերը տեսածն ու լսածը Էդգար Գեգորյանին այնքան էր ցնցել որ արինջ գյուղից յերիտաս արտիրավաբանը որոշել էր գալ Երևան ու պատմել այդ մասին ժամը լրացականին հարմենիա հերոստայան գերությունն նա եկավ ցուցադրելու այնինչ նկարել էր հերախոսով լուիսի մաներկետերն ավելի པարս դարձան մեր համակարգչում Էդգարն ասում է որ ապսեանոման թրճող սարկեր է նկարել նարնջագույն երկու վարվոր լուիսեր պատուհանը բացելուց հետո զգացինք որ բարձր ձայնը դա ոչ ինքնատիրի ոչ ումատիրի ձայն չէր Որսելացավ արջի ջյուղի վրայով դեպի արևմուտք։ Էդգարի հետ միասին նույն բանը տեսել են նաև նրակին ու մայրը։ Ասում են, որ տեխնիկական սարքերն այդ պահին չեն գործել, չի միացել ոչ սովորական, ոչ էլ հեռախոսի տեսախցիկը։ Երևույթը տեսնելուց մոտ 20 վայրկյան հետո, երբ թրջող օբյեկտները բավականաչափ հեռացել են, միացել է հեռախոսի ֆոտոխցիկը։ Ոչինչ չի կարող այդ կանարը կսելանա։ Ոչ մի թրջող, ասենք, ոչ ինքնաթիռ, ոչ ուղятиռ։ Այս կզբից էլ բարձ ներեւներ ոս թրճող սարք։ Ձայնը մինչեւ մարգից մեջ։ Էդգարի արտարոց պատմության ու լուսանկարների վերաբերյալ որոշեցինք մեկնաբանություններ ստանալ նաև աստղագետից։ Յուրականի աստղադիտարանի տնորեն Հայկ Հարությունյանի համար լուսանկարները նորություն չէին։ 40 տարվա մասնագիտական պրակտիկայի ընթացքում հարյուրավոր այդպիսի լուսանկարներ է տեսել։ Բոլորն էլ իբրև թե թրճող ապսեներ են եղել։ Այնինչոր դես տեսնում եմ այս էկրանի վրա, այնինչոր պատկերված է, դա կարող է լինել ցանկացած մի ման որը քիչ թե շատ նուսավորված է պարզապես ոչինչ չկա ասել որ ես ինքս որևէ բացատրություն չեմ կարողանում գտնել ու չեմ կարող ասել թե ինչ էր այհենց ներկայացումը դա սկզբունքորեն աստղագետը ոչինչ չի ծածարում սակայն այս լուսանկարները արտաերկրային քաղաքակրթության գոյության կամ թրճող ապսեների մասին համոզիչ փաստարկ կամ հավաստի ապացույց չի համարում սա կարող է լինել ցանկացած բան սկսած փորձարկվող ռազմատեխնիկայից մինչև բնության երևույթ կամ օտերեւութաբանական զոնդ Գիտնականին արտաերկրային քաղաքակրթության գույցան մասին խոսելու համար ավելի լուրջ փաստարկներ են պետք։ Գոնե այն բարձրորոշ պատկերները, եթե ոչ հանդիպել եւoverlineվել նրանց, ապա գոնե այն բարձրորոշ պատկերները, որոնցով հնարավոր է զանազան մանրամասերը։ Բյուրական ու արտաերկրային քաղաքակրթությունների որոնումը չեն զբաղվում։ Սակայն աշխարի շատ աստղագետ գիտնականներ վաղուց արդեն գլուխ են կոտրում հասկանալու երկրի վրա տեղի ունեցող անբացատրելի երևույթները։ Վերջո բացահայտված թրջող օբյեկտների մեծ մասն ի վերջո բացահայտվել է, սակայն անպատասխան մնացած հարցերն էլ քիչ չեն։ Յուราկանի աստղադիտարանը վերջերս միացել է մոլորակների որոնման միջազգային ծրագրերին։ Հարեգակնային համակարգից դուրս մոտ 600 մոլորակ են ուսումնասիրում։ Տեսականորեն այդ բոլոր մոլորակներում կարող է կյանք լինել։ Մենք ամբողջ դեзерը չենք կարողանում միայն ժամանակ դիտել, այլ միայն մեր պայմանականes դեպքում ասենք հարթությունը, մեր տարածությունը ոնց որ մի ցածր ճապահականության հարթությունը եւ զուգարար աշխարհներ կամ որոնցից կարող են մեզ մոտ մտնել դուրսգալ տարբեր քաղաքակրթությունների ներկայացուցիչներ Կանիդեր արտաերկրային քաղաքակրթությունների գոյությունը միայն ենթադրություն է Էդգարի Տեսացնու լսածը ոչ թե ապաճույց այլ հարցականների անվերջանալի շղթայում եւս մեկ օղակ է Ցոլնե Միքայելյան Վահե Եղիազարյան Հայրփի Միքայելյան Ժամը լրատվական